Ես Կարեն Ղազարյանն եմ, հայկական համալսարանի երկրորդ կուրսի շրջանավար։ Ես Սարգիս Բեգոյանը, եղել եմ տանկի նշանառու օպերատոր։ Ստեփանյան Աշոտն եմ, ծնվել եմ Սյունիքում։ Ես Փանոսյան Տիգրանն եմ, ծառայել եմ Լեռնային Ղարաբաղում։ Ես Հովհաննես Արևիկյանը, ծառայության եմ անցել Արցախի Հանրապետությունում։ Հովան Դաշտոյանն եմ, 34 տարեկան։ Ես Գարեգինն եմ, իմ հիմնական զորամասը եղել է քարվաճառը։ Ես Մահարատն եմ Թադևոսյան, կռվի մասնակցել եմ հոկտեմբերի 26-ից մինչև նոյեմբերի 9-ը։ Ես Հրաչ Սաֆարյանն եմ, ծառայել եմ Արցախում, Ասկենան զորամասում, որպես հետախույզ։ Այս տղաները մասնակցել են 2020 թվականի Արցախյան երրորդ պատերազմին։ Նրանց միավորում են սերն առ հայրենիք եւ վերջինիս ծառայելու պատրաստակամությունը, լինի դա պատերազմի դաշտում, թե քաղաքացիական կյանքում։ Պատերազմից հետո նրանց շարունակել են ուղեկցել ոչ միայն այդ օրերի հիշողությունները, այլև դրանց խորքային ըմբռնման, քաղաքացիական կյանքում հայրենիքին պիտանի լինելու ձևերի որոնման եւ ինքնազարգացման հրամայականները։ Այդ ճանապարհը նրանց բերել է հայկական համալսարան, ազգային ժամանակակից կրթական ծրագիր, որտեղ գիտելիքները մատուցվում են հենց հայկականության տեսանկյունից եւ հանուն հայկական շահի։ Մեր ֆիլմն այս տղաների, նրանց համածառայակիցների եւ հայ ազգի բոլոր այն զավակների մասին է, որ Արցախյան վերջին անավարտ պատերազմներում արեցին հնարավոր ու անհնար ամեն ինչ, հայրենի հողը թշնամուց պաշտպանելու համար։ 2018 թվականին ընդունվել եմ Երևանի Պետական համալսարանի պատմության ֆակուլտետ, 6 ամիս սովորելուց հետո զորակոչվել եմ պարտադիր զինվորական ծառայության։ Նախնական շրջանում Հայաստանի Հանրապետությունում ծառայությունս իրականացրել ուսումնական զորամասում, եղել եմ տանկի նշանառու օպերատոր, որից հետո տեղափոխվել եմ Արցախի Հանրապետություն, Քաշաթաղի շրջան, որտեղ իրականացրել եմ հետագա ծառայությունս։ Մինչ պատերազմի մասին կարծիքները շատ տարբեր ու հակասական էին, քանի որ այդ ամենը կամ կարդացել կամ ինչ-որ ֆիլմերի միջոցով էինք տեսել, բայց արդեն երբ մենք էինք մարտի դաշտում, ամեն ինչ շատ տարբեր էր։ 2020 թվականի օգոստոսի 10-ին զորակոչվել եմ բանակ, ծառայել եմ Լեռնային Ղարաբաղում, 6-րդ պաշտպանական շրջանում Մատաղիսում, ուսումնական գումարտակում, երբ որ կռիվը նոր էր սկսվել, սեպտեմբերի 27-ին, առավոտ 7:05 րոպե, Տագնապ հրամանով դուրս են գալիս զորամասից, ամբողջ ցերեկը լինում ենք բունկերում, գիշերը հրաման ենք ստանում ուղևորվել Թալիշ, 6 օր, 7 օր անցկացնում ենք երկրորդ գծում Մատաղիսի Թալիշի անտառներում։ Իմ հիմնական զորամասը եղել է քարվաճառը, սակայն դրանից առաջ ուսումնական զինվորական ծառայությունս անցել եմ Արմավիրի զորամասում, որպես հետևակի մարտական մեքենայի հրամանատար։ Պատերազմի առաջին օրը, սեպտեմբերի 27-ի վաղ առավոտյան, գտնվում ենք զորամասում, շատ հանկարծակի սկսվեց ամեն ինչ եւ ամբողջ օրվա ընթացքում հրետակոծում էր ամբողջ զորամասը եւ դիրքերը, հակառակորդը ունեցել էր որոշակի առաջխաղացում, սակայն ընդամենը 2-3 օրվա ընթացքում մեր զորքերը կարողացել էին ամբողջությամբ իրենց ձեռքը նորից վերցնել վերահսկողությունը եւ հետ վերցնել զիջված բոլոր դիրքերը։ Ես իմ ղեկավարած հետևակի մարտական մեքենայի անձնակազմի հետ եւ շուրջ 20 զինծառայող լուր ստացանք, որ թշնամու դիվերսիոն խումբ էր երթափանցել մեր թիկունք եւ մենք պետք է նրանց դիմավորեինք երրորդ բնագծի հատվածում։ Մեզ նշեցին մոտավոր տեղը նրանց գտնվելու եւ կրակ բացելով մեր հետևակի մարտական մեքենայից նշված հատված գնացինք եւ տեսանք, որ դիվերսիոն խմբի բոլոր 6-7 հոգին զոհվել են թշնամու։ Արգրավեցինք իրենց զենք զինամթերքը եւ շարունակեցինք մեր ճանապարհը դեպի առաջնագիծ։ Երբ սկսվեց, ես գտնվում էի Ստեփանակերտի հոսպիտալում, ձայներից առավոտ 7-ին 10 պակաս արթնացել եմ, մոտեցել եմ պատուհանին եւ նկատել եմ շատ մեծ սև ծուխ։ Ես հասկացա, որ սա պատերազմ է, դեմ դիմացն էր գտնվում գլխավոր շտաբը, ես գլխի ընկա, որ առաջին հարվածով խփեցին գլխավոր շտաբին։ Ժամեր անց հոսպիտալի լուսամուտից երևաց մի քանի 100 վիրավորների, որոնց տեղափոխում էին շատ ծանր վիճակով։ Կեսօրին ինձ եւ ընկերոջս տեղափոխեցին իմ տեղակայման վայր եւ բարձրացանք
մարտական դիրքեր։ Բանակ եմ զորակոչվել 2020 թվականի հուլիս ամսին։ Եղել եմ հակատանկիստ, կռվին մասնակցել եմ հոկտեմբերի 26-ից մինչև նոյեմբերի 9-ը։ Հիշարժան պահերից էր, երբ հոկտեմբերի 26-ին պետք է արդեն մտնեինք Արցախ։ Խնձորես գյուղում մի քահանա մոտեցավ մեզ, օրնեց, այսպես ասած, զորքին լցրեց հայրենասիրությամբ եւ նոր ճանապարհեց, բոլորից նվիրեց խաչեր։ Չնայած պատերազմից հետո լայնորեն տարածվող ստին ու կեղծիքին, թե իբր պատերազմը տանուլ տրվեց հայոց բանակի, հայ ժողովրդի մարտունակության եւ պայքարելու ցանկության բացակայության պատճառով, մոտ անցյալի մասին վկայությունները փաստում են ճիշտ հակառակը։ Շատ-շատերի պես մեր հերոսներից ոմանք եւս պատերազմին միացել են կամավոր հիմունքներով։ Հուլիսի 13-ին ծառայությունս ավարտում եմ։ Մոտ 2 ամիս հետո սկսում է 44 օրյա պատերազմը։ 44 օրյա պատերազմը ինձ համար շոկային էր, երբ որ սկսեց, որովհետև ես այդ ժամանակ սովորում էի առաջին կուրսում ու ծառայությունս նոր է ավարտել ու չէի մտածում, որ երկիրը կարա հայտնվի այսպիսի ճգնաժամային իրավիճակում։ Առաջին 2 օրերը անցնելուց հետո հասկացա, որ պետք է ինչ-որ ներդրում ես ունենամ ու չեմ կարա հանգիստ տունը դիվանի նստեմ ու ես ինքս ոչ մի բան չանեմ։ Որոշեցի, որ պետք է կամավորագրվեմ եւ ես ինքս իմ մասնակցությունը ունենամ հայոց Արցախի համար ու մեր երկրի պաշտպանության համար։ Սեպտեմբերի 30-ին գնացի զինկոմիսարիատ ու ասացի, որ ես ինքս եմ ուզում, որ ինձ տանեն բանակի շարքերը համալրեն։ Պատերազմին մասնակցել եմ որպես կամավոր։ Կամավոր մեկնել եմ կամավորական ջոկատների հետ։ Առաջին մի քանի օրը անցկացրել ենք Քարվաճառում։ Դրանից հետո տեղափոխվել ենք Կարմիր շուկա Թաղավարտ գյուղ։ Գյուղում մեզ դիմավորեն Մարտակերտի մահապարտ տղաները։ Մեզ շատ լավ դիմավորեցին եւ շատ լավ ընդունեցին։ Առաջին օրը տեղավորվեցինք, իսկ երկրորդ օրը սկսվեց բոյը հակառակորդի հետ։ Ամեն օր եղել է շատ թեժ, շատ պայքար տվող, ամեն օր հարձակումների մենք դիմադրել ենք միջև վերջ, փորձելով չթողելով հակառակորդը առաջ գալ։ Հետադարձ հայացք գցելով կամավոր կերպով իրենց անցած մարտական ուղուն, տղաները դա ներկայացնում են որպես բնական պարտականություն։ 2020 թվականի սեպտեմբերյան պատերազմի ժամանակ շատերը հերոսացնում էին այն մարդկանց, ովքեր որ կամավորագրվում եւ մեկնում էին Արցախ։ Սակայն ես ինքս հարց եմ տվել ինձ եւ այն մարդկանց, ովքեր որ հերոսացնում էին այդ մարդկանց։ Արդյոք մեր տան վրա հարձակման պաշտպանությունը ստանձնելով մարդիկ հերոսանում են։ Որովհետև հարձակում Արցախի վրա ես համարել եմ հարձակում մեր տան վրա, մեր ընտանիքի վրա եւ մեր հողի վրա։ Իսկ ով պետք է պաշտպանի այդ հողերը։ Ոչ մեկ բացի հայից չի կարող պաշտպանել այդ հողը այնպես, ինչպես որ հայը կարող է պաշտպանել։ Հետևաբար ես համարում եմ նորմալ, երբ որ մարդիկ կամավորագրվում եւ գնում էին, եւ այո, նրանք աչքի են ընկնում նաեւ հերոսական դրվագներում, որը բնականաբար փառքի է արժանի։ Սակայն պետք է եւս մեկ անգամ ընդգծել, որ այն մարդով գիտակցում է Արցախի եւ արցախահայության կարեւորությունը եւ այն մարդիկ, ովքեր որ ամեն ինչ արեցին, որպեսզի պաշտպանեն Արցախը, իրենք հերոսներ են, սակայն չպետք է մոռանանք, որ մեր տունը միայն մեր պաշտպանության կարիքը ունի։ Ինչպես ստացվեց, որ որոշեցի գնամ պատերազմի մասնակցեմ, այդ հարցը ինձ չեմ տվել իրականում, ոնց որ իմ համար դա այդպես էլ պետք է լիներ, ինչ-որ հատուկ տենց պատասխան չկա այդ հարցին, բայց եթե փորձեմ հասկանամ իմ կյանքը, իմ կենսագրությունը ոնց է դասավորվել մինչև այդ որոշում կայացնելը, վստահաբար ընտանիքում հայրենիքի կարևորությունը, իմ պարտքը հայրենիքի նկատմամբ դա վստահաբար դեր խաղացել։ Հազարավոր այլ վկայությունների պես մեր հերոսների պատմությունները եւս փաստում են, որ չնայած պատերազմը չուներ պետական անհրաժեշտ կազմակերպում, այնուամենայնիվ բանակը, սպայական կազմը, զինծառայողներն ու կամավորները մարտնչել են գերագույն քաջությամբ, տվել զոհեր, բայց եւ անառիկ պահել առաջնագծի շատ ու շատ տեղամասեր, թշնամուն պատճառելով անհամաչափորեն ավելի շատ կորուստներ։ Մեր տանկային գումարտակը եղել է լավագույններից մեկը կարող եմ ասել եւ իր վրա դրված խնդիրները բարձր մակարդակով իրականացրել է։ Առաջին օրվանից հենց սեպտեմբերի 27-ից վաղ առավոտյան, երբ առաջին արկերը պայթեցին, մեր գումարտակին խնդիր դրվեց առաջանալ ջրական, որտեղ արդեն հորատիզի ուղությամբ դեպի Նյուզգյար պետք է օգնեինք արդեն ջրականի զորամասի տղաներին, քանի որ այնտեղ
առաջին գծում ճեղքում էր եղել եւ մեր գումարտակը հաջողությամբ կարողացավ իր խնդիրը իրականացնել 7-8 օր շարունակ մեր գումարտակը անառիկ դիրքավորվել է եւ շատ կորուստների գնով կարողացել ենք պահել այդ դիրքերը նաեւ առաջխաղացում ենք ունեցել մեր զորամասի հրամանատարների ճշգրիտ պլանավորման եւ ընդհանուր զորքի կատարման հաշվին կարողացել ենք մի քանի դիրք առաջ գնալ գրավել ինչը եւս մեծ պատասխանատվություն էր քանի որ երբ կանգնած էինք մեր բնագծում որը արդեն երկրորդ գիծն էր համարվում մեր առաջին գիծը գրավված էր եւ այդ շրջանում երբ օպերացիաներ էր պլանավորվում եւ իրականացումը դրվում էր որևէ ստորաբաժանման վրա դրա պատասխանատվությունը շատ մեծ էր եւ ինչպես հենց պիխոտի այնպես տանկային ուժերի հրետանու աջակցությամբ կարողացել ենք առաջ խաղացում գրանցել եւ արդեն մինչեւ հոկտեմբերի 3-4-ը կարողացել ենք պահել որից հետո արդեն առաջին նահանջն է եղել գումարտակի կողմից քանի որ մեծ կորուստներ ունենք եւ արդեն անհնար էր տվյալ դիրքերը պահելը երբ որ զորացրվեցի պատերազմի մասին շատ էի լսում կողքից համացանցում շատերը թերահավատորեն էին մոտենում մեր բանակին բայց որպես հականատես եղած կարող եմ ասեմ որ տղաները մինչև արյան վերջին գաթիլը կռվել են մեր զինտեխնիկան լավ գործել է երբ որ թշնամու ինքնաթիռները փորձում էին հրետակոծել մեր դիրքերը մեր գլխավերևում մոտ 2 ժամվա ընթացքում 3 ինքնաթիռ ոչնչացվել դրանից կարելի է եզրակացնել որ մենք պատրաստ ենք եղել դիմադրել թշնամուն մենք մեր գումարտակով անձնվիրաբար կռիվ ենք տվել հակառակորդից ոչ մի ուժ չի կարողացել ներթափանցի մեր դիմագից քանի որ մեր գումարտակը շատ մարտունակ էր ու շատ լավ էր կռվում հակառակորդն էլ էր հասկացել, որ ինչ ուժի դիմացա պայքարում եւ բոլորս մարտական տրամադրված մտածում էինք, որ անպայման թշնամուն հետ ենք մղելու եւ հաղթանակը նորից մեզա լինելու։ Ցանկացած ոտնձգություն թշնամու կողմից գտնում էր լուրջ դիմադրություն մեր զինվորների կողմից եւ մինչեւ պատերազմի վերջին օրն էլ քարվաճառը մնացել էր անառիկ եւ չկար որևէ սանտիմետր, որտեղ թշնամին առաջ եկած լիներ եւ թեկուզ առաջ գալուց հետո նորից այն զիջած չլիներ հայկական զինված ուժերին։ Ցավոք, պատերազմներում առաջին հերթին չափվում են պետական համակարգերը, որպես կազմակերպական գերագույն դրսևորումներ։ Առյուծների բանակն անգամ հազիվ թե հաղթի, եթե չունի առյուծասիրտ առաջնորդություն, առավել եւս, եթե ընդհանրապես չկա առաջնորդական հանձնառություն։ Հակառակորդի հրետանին հրետակոծելով մեր դիրքը, որտեղ մենք թաքնվել ենք եւ պատրաստվում ենք հակառակորդին դիմավորելու, այդ ժամանակ իմ ընկեր Հայկը զոհվեց եւ իր վերջի խոսքերը ասեց՝ «Տղեկ չհանձնեք այս դիրքերը»։ Մենք չկարողացանք պահել այդ ասած խոսքը եւ մեր տված խոստումը։ Մենք չհանձնեցինք, բայց հանձնեցին մեր փոխարեն ուրիշները։ Պատերազմի ընթացքում թիկունքից անդադ օգնություն էր գալի ու այդ օգնությունը ոչ միայն սիգարետների ինչ-որ սնունդի տեսքով էր, այլ այդ օգնությունը փոքրիկ նամակների տեսքով էր, որ դպրոցական երեխաները ուղարկում էին մեզ ու այդ նամակները ես ինքս ին վրա օրինակը բերեմ, որ ինձ հենց մեկը անդադ ուժ էր տալի ու մեր զինվորությունը ու բանակը պատրաստ էր կռվի ու ինքը միշտ ուզում էր շարունակել կռիվը, բայց որոշակի հարցականներ իմ մեջ կա, թե ինչի ամեն ինչ սենց գնաց։ Նոյեմբերի 9-ի գիշերը մոտավոր ժամը 2-ին 3-ին մենք դուրս ենք եկել Արցախի Հանրապետությունից։ Դուրս գալուց մենք տեղյակ չէինք, որ ավարտվել է պատերազմը եւ հողերը հանձնվել է Թուրքին։ Վերջին ժամերին մոտավոր նոյեմբերի 9-ի գիշերը ժամը 1-ի կողմերը հակառակորդը սայլուտի նմանվող ինչ-որ բաներ խփում, այսպես ասած, տոնակատարություն էին անում։ Պարտադրված պարտությունը սակայն ոչ մի կերպ չի նվազեցրել տղաների հայրենասիրական զգացումները։ Ընդհակառակը, թիկունքում ունենալով պատերազմական փորձը, հետպատերազմական կյանքում ստացած քաղաքացիական գիտելիքներն ու փորձառությունը, մեր հերոսները երիտասարդին վայել հաստատակամությամբ ու վճռականությամբ են նայում հայոց գալիքին, գիտակցելով նաև այդ հարցում իրենց բաժին պատասխանատվությունը։ Արցախը ինձ համար միայն աշխարհագրական տարածք չէ,
Արցախը Արարատի նման դարձել է պայքարի խորհրդանիշ, որովհետև այն առաջին հերթին գաղափար է, հետո նոր աշխարհագրական տարածք։ Եթե մենք գիտակցենք Արցախի կարևորությունը եւ ընկալենք այն որպես գաղափար, մենք կկարողանանք նաեւ աշխարհագրորեն հետ բերել Արցախը եւ այն հայկական տարածքները, որ մենք կորցրել ենք։ Ու հնարավորության դեպքում կարասում կռվի մասնակցած տղաների մեծ մասը կամ բոլորը պատրաստ են նորից ենք վերցնել պաշտպանել իրենց հայրենիքը։ 44-օրյա պատերազմը ընդհանուր առմամբ մեծ վնասներ հասցրեց հայ ժողովրդին եւ մեր պետականությանը, եւ այս կորուստների վերականգնման համար շատ կարեւոր է հետագա նվիրված աշխատանքը եւ գլխավորը, որ չհրաժարվենք մեր պահանջատեր լինելուց եւ չմոռանանք մեր կորսված հայրենիքի մասին եւ թեկուս սերունդներին կրթելու եւ փոխանցելու, որ Արցախը պատկանում է հայ ժողովրդին, այդ գաղափարով առաջնորդվենք, որպեսզի տարիներ հետո կարողանանք հետ վերադառնալ մեր հայրենիք։ Կռվի ժամանակ հասկանում ես, թե կյանքը ինչ թանկ է, բայց հենց նույն ժամանակ գիտակցում ես, որ հայրենիքը անգին է եւ դու պետք է թանկը տաս հանուն անգինին։ Վստահ եմ, որ բոլորը հողերը ազատագրվելու են, Հայաստանը լինելու է հավերժական եւ հաջորդ տարի մենք պետք է լինենք Շուշիում։